երկու դրական հաստատված տեստ ունենք, այս պահին մենք ունենք 8 հաստատված դեպք։ Այս պահի դրությամբ մենք փաստորեն ունենք 13 հաստատված դեպք, այս պահի դրությամբ 18 դրական ախտորոշում։ Հայաստանում կորոնավիրուսով վարակվածների թիվը հասել է 45-ի։ Արդեն կորոնավիրուսի հաստատված 61 դեպք կա։ Հայաստանում կորոնավիրուսով վարակվածների թիվը հասել է 102-ին։ Ունենք 115 հաստատված դեպք, դեպքերի ընդհանուր թիվը դարձավ 122։ Ընդհանուր արդեն 160 վարակված անց կա։ 194 դեպք։ Կորոնավիրուսի հաստատված 249 դեպք կա։ Կորոնավիրուսի հաստատված դեպքերի ընդհանուր թիվը 266 է։ 329 հաստատված դեպք։ Հաստատված դեպքերի թիվը 482 է։ Վարակվածների թիվը հասել է 881-ի։ 921 դեպք, 1201 դեպք։ Հայաստանում կորոնավիրուսով վարակվածների թիվը մեկ օրում ավելացել է ևս 59 և դարձել 1867։ 1932, 2386, 2507, 2619, 2782, հասնելով 4044-ի։ Ընդհանուր առմամբ Հայաստանում այս պահին նոր կորոնավիրուսով վարակված 5271 մարդ կա։ 7774, 9402, 16400 մարդու մոտ։ Ընդհանուր թիվը 19157 է։ Ըստ կենտրոնի տվյալների, կորոնավիրուսով վարակվածների թիվը վերջին մեկ օրում ավելացել է 551-ով և հասել 19708-ի։ Այս պահին փաստացի բուժում է ստանում 10,000 մարդ։ Մի պահ պատկերացրեք, որ էլեկտրականությունը անջատվի ու կորոնավիրուսի մասին ոչ հեռուստատեսությամբ լսեք, ոչ էլ իմանաք համացանցից։ Արդյոք այդ ժամանակ այդ աստիճան կզգաք դրա ներկայությունը երկրում։ Արդյոք գրիպը գրիպ չի դառնա, թոքաբորբն էլ թոքաբորբ, ոնց որ եղել է միշտ։ Արդյոք մահվան այլ պատճառներ չեն լինի։ Արդյոք կհավատաք, որ ծանր հիվանդների էպիկրիզի մեջ կորոնավիրուսից բացի այլ հիվանդությունների անվանումները այդքան քիչ են լինում։ Ինչի համար եմ սա ասում։ Ուզում եմ ուշադրություն դարձնեք, որ վիրուսը ավելի շատ է լրատվամիջոցներում, քան իրականության մեջ։ Ուզում եմ հասկանաք, որ քաղաքի մի ծայրից մյուսը գնացող եկող տագնապի ազդանշաններով ու կարմիր կապույտ լուսարձակները միացրած շտապօգնության մեքենաները վիրուս չեն, այլ պարզապես շտապօգնության մեքենաներ։ Այդ նույն մեքենաները ինֆարկտով մարդել են տեղափոխում, դանակը հարվածել, բալկոնից ընկածել ու վերջապես դատարկել են լինում։ Արդյոք մենակ կորոնավիրուսի համար են շտապօգնության մեքենաներ շրջում քաղաքում։ Էլ չեմ ասում են խուճապ տարածելու համար արվող էժանագին ուղիղ եթերների մասին Facebook-ում, որտեղ շտապօգնության մեքենաները լուսարձակները միացրած ժամերով կանգնած են իրենց տեղում։ Ոչ բժիշկ կա, ոչ հիվանդ ու ոչ էլ հիվանդի հարազատներ կան։ Զարմանալի են այն մարդիկ, ովքեր նման եթերների տակ արտահայտում են իրենց սարսափը, տեսնելով միայն նույն տեղում կանգնած անգործ շտապօգնության մեքենաներ։ Միթե մենք այդ աստիճան դեգրադացվել ենք, որ ամեն մի անհաջող ու մանրակրկիտ չմտածված բեմադրություն տենց հեշտ կարող են մեզ մատուցել որպես սարսափազդու իրականություն։ Նման էժանագին նյութերից հետո դուք իրոք կարծում եք, որ նյութը հրապարակողը հարգում է ձեզ։ Արդյոք բոլոր հիվանդությունները վերջացան ու բժիշկները գործի են գնում միայն կորոնավիրուսի խաթր։ Իհարկե ոչ։ Ուզում եմ իմանաք, որ կյանքում երբեք ոչ մի բան այնքան վատ չի, ինչքան որ մեզ թվում է, քանի որ մարդը իր բնությունով չափազանցնող մտածելակերպ ու աշխարհընկալում ունի, մանավանդ երբ մի քանի ծախված սրբապիղծ հատուկ ճոխացնում ու տագնապահար են անում մարդկանց։ Իրականում այդ չակերտավոր բարիները, որոնք գլոբալիստների գրպանի թուլեքն են, թքած ունեն ձեր առողջության վրա էլ, ձեր հոգեվիճակի վրա էլ ու ձեր վրա էլ։ Այդ էժանները մտածում են մենակ խուճապ տարածելու, այդ խուճապ արհեստական ուրճացնելու ու այդ ուրճացումը իրանց ինքնասիրության հաշվին հաստատում պահելու դիմաց թուլափայ վարձ ստանալու մասին։ Նրանք դրա համար վարձատրվում են։ Ուզում եմ ասել ձեզ, որ ինչ անում չեք անում, ապրեք առանց խուճապի։
Եթե նույնիսկ ձեզ համոզել են, որ դիմակ կրելով դուք իրոք կյանքեր եք փրկում, որ դիմակ կրելով դուք հերոսանում եք որպես փրկիչներ, դա ձեր գործն է, դա նաև ձեր մասին կարծիք կազմողի գործն է։ Ուզում եք կրել, կրեք այդ ձեր դիմակը, բայց արեք դա առանց խուճապի կամ վախի մատնվելու։ Խուճապն ու վախը լցնում են ձեզ այն էներգիայով, որը հենց ինքը կարա դառնա հազար հիվանդությունների պատճառ։ Բացի դա էլ, այդ էներգիան սնունդ է աշխարհում տիրող չարության համար։ Ապրեք թեթև, ուրախ ու երջանիկ։ Մարդիկ նոր չսկսեցին հիվանդանալ կամ մահանալ, դա եղել է միշտ։ Ունեցեք զգուշավորություն, բայց ոչ երբեք վախ կամ խուճապ։ Վախն ու խուճապը ոչ միայն հիվանդությունների առիթ են, այլ նաև ձեզ հեշտությամբ կառավարելու նախադրյալ։ Սթափ դատողն ու չվախեցողը երբեք ստրուկ չի դառնա։ Խնդրում եմ հիշեք, որ վախն ու խուճապը ավելի շատ մարդու են վնասել միշտ, քան որևէ հիվանդություն։ Առողջ եղեք, հայր ջան։ Ձեր հանգստությունը, սթափությունը, ուրախությունը, արթուն լինելն ու ժպիտները ձեզ սիրողի կյանքի զարդարանքն են։ Օրհնված լինեք բարձր սիրով ու ճշմարտությամբ։ Սիրում եմ բոլորիդ։